Եկզելում աշխատելու հիմնական հմտություններ են կենեջան նույն տեքստային ֆայլը, ուղղակի այստեղ տարբերությունն այն է, որ մենք աշխատում ենք աղյուսակներով։ Տվյալ դեպքում, երբ որ ինչ-որ բան են գրում, այստեղ մենք հասցեի տող ունենք, բջիջներով են գրում։ Այստեղ օրինակ հիմա կանգնած մկնիկի հասցեն, ինչ է G3, ճիշտ է։ Ինչպես որ շախմատային տախտակի վրա է աշխատում, նույնն էլ այստեղ է։ Եթե ես այստեղ տեղեկատվություն եմ գնում, օրինակ անում, այսպես ես իմ գրված անուն բառը ինքը հասցե ունի G3։ Եթե օրինակ ստեղ կգրեմ արդեն հենց կոնկրետ մեկի անունը, օրինակ էստեղ գրեմ Տիգրանուհի, արդեն կլինի G4 բաժնում։ Էստեղ կարող են գրել օրինակ Մարիամ, արդեն էսպես հասցեներով գնում է։ Հիմա էստեղ փորձեմ համարակալել 1 2 եւ որպես այսպես 3 4 չգրեմ, գիտեք ինչ եմ անելու, ընկերներ ջան, այսպես բռնելու եմ այս 2-ը, այսպես տարածեմ, տեսեք ավտոմատ ինքը արդեն այս հաջորդականությունը բերեց։ Հետո ուրիշ ֆունկցիա էլ ասեմ, օրինակ եթե պետք է միայն զույգ թվերը գրեմ, այստեղ կգրեմ 2 4, չէ՞, այսպես փորձեմ հիմա այսպես տարածեք, տեսեք ինչև այստեղ բերեմ, արդեն բոլոր զույգ թվերը կստանամ, կամ օրինակ 1, հետո 5, 10, տեսնենք ճիշտ կաշխատի, հիմա 5, 10-ով կնշեմ միայն, այսպես, աճը, տեսեք արդեն 1-ը մյուսից, ես 1-ը չնշեցի, որովհետև եթե 1, 5, 10, ինքը արդեն հաջորդիվը 16 էր անել, ու գիտեք ինչի, որովհետև տարբերություն էստեղ ինքը հաշվում է 4, էստեղից 5 է, հաջորդ ինքը 6 է հաշվելու, հետո կհաշվի 7 էս տարբերություն, դրա համար ես 1-ը չնշեցի, որ ավտոմատ այդ հաջորդականությունը չխախտենք, այսինքն էստեղ որոշակի երկաչափական կամ հարաշվական պրոգրեսիայով փորձում է այսպես բանաձևերը իմի բերել։ Հիմա օրինակ ես կարող եմ նաև հաշվարկ կանել, տեսնել էստեղ քանի հատ զույգ թիվ եմ գրել, ընկերներ ջան, դրա համար էսպես նշում եմ, էստեղ կա ավտոսամ, էստեղից ընտրում եմ օրինակ average կամ count numbers, count numbers նշանակում է քանի հատ թիվ եմ գրել, տեսեք էստեղ ասում է 18 հատ թիվ ես գրել, եթե կանգնում եմ էստեղ ֆունկցիայի դաշտում ցույց է տալիս, թե այս ինչ է, այսինքն ինչ գործողություն է կատարված մաթեմատիկական, ինքը էստեղ գրում է, որ E3-ից E20 դաշտերի քանակն է հաշվել, թվերի քանակը։ Հիմա եթե ես սա delete եմ անում, կարող եմ տալ, որ օրինակ այս թվերի գումարը հաշվի, դրա համար էլի կսեղմեմ էստեղ, բայց այն ներքևի այս աղյուսակը չեմ բացի, ուղղակի այս սամի վրա կկանգնեմ, եւ տեսեք այս թվերի գումարը 342 է, այսինքն երբ որ կանգնեմ այս բջիջի վրա, ինքը ասում է սամ E3-ից 320, այսինքն այս բոլոր թվերի գումարը հաշվեցի։ Հիմա այստեղից տեսնենք ինչ ենք անում, այստեղից մենք կարող ենք օրինակ այս թվերի, չէ, գումարը չեմ հաշվի, այստեղից կարող եմ թվաբանական միջին հաշվել, սա average-ն է, տեսեք թվաբանական միջինը ստացվեց 42.555, 55556, այսինքն իրենից ներկայացվում է բոլոր թվերի գումարի եւ իրենց քանակի բանաձևը, քանակի բաժանված այդ քանակի վրա։ Սա հիմնականում ինչ է ասում, որ օրինակ եթե դուք աշակերտների գնահատականներն ուզում եք միջին ասեք, ոնց է կանում, բոլորը գումարում է, չէ, բաժանում է գնահատականների քանակի վրա, այսինքն նույնն էլ Excel-ն է անում, այստեղ կարող է գնահատականները գրել, այսպես միջին ասել սեղմելով average չերահանգի վրա, average-ը այստեղ տեսեք արդեն երևում է, որ թիվը ֆունկցիան գրանցված է average-ի հիման վրա։ Ահա, անցնենք առաջ, այստեղից ցանկացած բջիջ ասեցի ունի հասցե եւ որոշակի ֆունկցիայի վրա ներառված, ես կարող եմ նաեւ գրաֆիկներ կազմել, ընկերներ ջան, հիմա այստեղ այս դաշտերը մի փոքր առաջ ասեցի, ես կարող եմ նաեւ այսպես անել, օրինակ դաշտերը միավորել, երկու դաշտ նշել եւ սեղմել merge and center, այսինքն այս երկու դաշտը կունենա մեկ ընդհանուր բջիջ, չէ՞, երկու դաշտը միավորեցի եւ ստեղծեցի մեկ բջիջ, չէ՞,
Ես կարող եմ նորից բաժանել։ Ուղղակի այստեղից ինչ անեմ։ Մերջ եմ արել, հիմա կարող եմ միավորել։ Անմերջ այսպես։ Ուղղակի մի անգամ է սեղմեցի եւ ինքը ավտոնա դարձավ էլի նույն բջիջը։ Ահա, կարող եմ այս 4 բջիջն իրար հետ մերջ անել։ Բայց այստեղ ինքը կհարցնի, ասում է, տարբեր արժեքներ ունես, մեկը կորցնելու եմ, ասեցի ոչինչ։ Մեկը թողնում եմ, մյուսը կորցնում եմ։ Հիմա անդո անեմ, որպեսզի չկորցնեմ այդ տեղեկատվությունը։ Այստեղ մի երկու հատար անուն գրեմ, ուզում եմ գրաֆիկն էլ պատկերեմ։ Ահա։ Այստեղ օրինակ աշխատավարձ փորձեմ գրել, այս մարդկանց աշխատավարձները 250 000 դրամ։ Օրինակ ամիսը 120 000 դրամ։ Այսպես։ Այստեղ գրենք 65 000 դրամ եւ այստեղ գրենք օրինակ 270 000 դրամ։ Հիմա այստեղից տոկոս հաշվենք, ընկերներ ջան, ասենք պահումներ կան, չէ՞։ Փորձենք տոկոս հաշվել, օրինակ 250 000-ի 20%-ը հաշվենք։ Ո՞նց ենք անում։ Գրում ենք հավասարման նշան ենք դնում։ Հավասար է։ Սա այս տիպը բաժանած 100-ի, չէ՞, եւ անգամ 20, այսպես տոկոսը հաշվում ենք, ճիշտ է, 250 000-ը 20% է հաշվեցի, 50 000։ Հիմա ես կարող եմ այս բանաձև այսպես բռնել, քաշել, իջացնել ցած։ Եվ արդեն այստեղ մյուս բջիջները ինչ ստացա։ 120 000-ի 20%-ը այստեղ է։ Ու այստեղ ինքը ասում է, որ հաշ 5-ի 20%-ն եմ հաշվել։ Այստեղ էլ արդեն կլինի հաշ 6-ի 20%-ը, 13000 դրամ է։ Եվ 270-ի 20%-ը 54000 է։ Հիմա ես կարող եմ այս մյուս բջիջում արդեն այս գլխավոր թվից անել սա, ինչպես եմ անում։ Գրում եմ հավասարը 250-ից, այսինքն հաշ 4-ից հանած այ 5-ը եւ դնում եմ հավասարման նշան։ Եվ մենք ունենում ենք մաքուր թիվը 200000։ Նույն ձևով այսպես բռնում եմ, իջացնում եմ ցած։ Եվ արդեն մեր աշխատավարձը եւ 20% պահումի դեպքում արդեն մաքուրը մնում է այսքան։ Եվ մենք կարող ենք ինչ անել։ Մենք կարող ենք գրաֆիկ գծել այս տվյալներից ելնելով։ Այսպես նշում եմ, տեսնենք ինչպես են գրաֆիկը գծում։ Այստեղ կա insert բաժինը, insert բաժնում այստեղ գրաֆիկական պատկերումն է, ընկերներ ջան։ Օրինակ, վերցնեմ այս գծային գրաֆիկի այսա։ Օրինակ, կամ սա։ Տեսնենք ինչ է ստացվում։ Այստեղից ինչ ենք տեսնում, որ այս մարդը, ահա, այս Տիգրանուհի, Մարիամ, Արամ եւ Աննա, իրենց ստացած աշխատավարձերն են, օրինակ Արամի ստացած աշխատավարձը, ինչ է ասում։ Ստանում են, տեսնենք ճիշտ է գրաֆիկը գծել, միգուցե եւ մենք սխալ ենք գծել այստեղ, որովհետեւ թիվը, տեսեք, այստեղից եկա, փոքրացավ եւ այստեղ բարձացավ, այսինքն սա վերջնականն էր, այստեղ սկզբնականն է 200000։ Այսքանն էր, այսքան է ստացել։ Մենք միգուցե սխալ քարտ ենք ընտրել, չարտը սխալ չարտ ենք ընտրել, փորձենք այս չարտը ուղղակի ջնջել եւ ուրիշ ձևով գրաֆիկ ընտրենք, որպեսզի ավելի ճիշտ երևա աշխատավարձի քանակը։ Ես էստեղ փորձել եմ իբրև աշխատավարձի նմուշ հաշվարկել, ընկերներ ջան։ Եվ մտնում ենք էլ insert, այսպիսի գծային պատկերում անենք։ Տեսնենք, այստեղ միգուցե ավելի, ահա, այստեղ ավելի պարզ է երևում, օրինակ Տիգրանուհին կեղտոտ ստանում է այսքան, այսքան պահումներն է եւ սա իր վերջնական մաքուր հաշվարկն է։ Այս գրաֆիկի միջոցով ավելի պարզ երևա, չէ՞։ Մայրամի ստացածը եւ վերջնականը եւ այլն։ Ահա։ Նույնիսկ կարող ենք այսպես բռնել, տեղափոխել, գույները կարող ենք փոխել եւ այլն։ Ես կարող եմ վերջնական այստեղ գումարը հաշվել, թե ընդհանուր բյուջեից ինչքան գումար դուրս եկավ։ Սեղմում եմ գումարը եւ երևում է, որ այս ամսվա համար 564000 դրամ իմ բյուջեից աշխատավարձ է գնացել։ Այստեղ երևում է, եթե կանգնեմ այստեղ գումարը, կերևա, որ այսքան էլ պետական մուծումներ են կարել, 141000։ Ահա։ Իսկ ընդհանուր իմ բյուջեից դուրս է եկել ոչ թե այսքան, այլ այսքան է դուրս եկել, որտեղ պահումներով հանդերց է այդքանը երևացել։
705.000 ընդհանուր է դուրս եկել, 141 գնացել է պետական բյուջե եւ իմ ընկերները աշխատողները ստացել են ընդամենը այսքան աշխատավարձ։ Կարող ենք սա ցենց շրջանակի մեջ վերցնել, ընկերներ։ Շրջանակի մեջ վերցնելու համար այստեղ ունենք այս աղյուսակի եզրագծերի սահմանը նշելու հնարավորություն։ Սեղմում ենք all border եւ տեսնում ենք ստացանք այսպիսի պատկեր, այսինքն մեր աղյուսակը նշվեց, ընդգծվեց։ Ես կարող եմ այսպես բռնել, ձևափոխել, մեծացնել, փոքրացնել, կարող եմ այսպես լայնացնել, այստեղ կարող եմ գրել ընդհանուր եւ այլն, ես անգլերենով եմ գրել, փոխեմ հայերեն։ Օրինակ կարող եմ նաև այսպես անել, ընկերներ, եթե ես ուզում եմ բոլոր բջիջները նույն չափով փոքրանան, մեծանան, այսպես կանգնում եմ այս անկյան վրա, նշում եմ, նշեցի, արդեն այս բջիջի չափը այսպես բռնում եմ այս սլակով եւ այսպես մեծացնում եմ, բոլոր սյունակները կստանան նույն լայնքը։ Ահա, հիմա եթե ես մի քիչ փոքրացնեմ, էլի բոլոր սյունակները նույն չափով կփոքրանան։ Կարող եմ նույն ձևով տողեր միջև հեռավորություն անել։ Տեսեք, բոլորը համաչափ փոխվեցի։ Իս եթե չեմ ուզում համաչափ լինի, նշում եմ օրինակ սա, առանձին փոքրացնում եմ եւ դնում եմ իմ ուզած չափսը։ Այսպես։ Սա է հիմնականում Excel-ի մասին, ֆունկցիաներ, իր հետ աշխատելու հմտությունը, նույն ձևով այստեղ page layout-ն է, layout-ն է, որտեղից կարող եմ օրինակ background-ի հետևը նկար դնել, կարող եմ տպել, ընկերներ ջան, տպելու համար Ctrl P եմ սեղմելու, որպեսզի տպի, Ctrl N, եթե սեղմեմ, նոր edge կբացվի, Ctrl S-ը պահպանում եմ, փորձեմ ես հիմա պահպանել, այստեղ ունենք նաև file-ից պահպանելու հնարավորություն, այն ինչը դուք տեսնում եք դա անեմ, նշեմ օրինակ թող սա պահպանի իմ desktop-ի վրա, այս new folder-ի մեջ գրեմ այստեղ օրինակ ես սեղմեմ save։ Տեսեք, արդեն իմ ֆայլը անուն ունի։ Այստեղ կարող եմ նաև insert-ի միջոցով օրինակ նկար վերել, կարող եմ այս անգամ էլ նկար online վերել, առցանց նկար վերել։ Բերեք այստեղ գրեմ search bing-ի մեջ գրեմ օրինակ ինչ գրեմ, գրեմ համակարգիչ։ Այսպես։ Եվ տալիս եմ փնտրում, տեսնենք ինչեր է բերում։ Այսպիսի մի հատ նկար։ Սեղմում եմ, կլիկ եմ անում եւ սեղմում եմ insert, արդեն առցանց պատկեր է բերում։ Տեսեք, ինքը ներբեռնում է։ Ինքը ասաց, որ ես չկարողացա այստեղ բեռնել։ Տեսնենք ինչն է խնդիրը։ Չէ, հիմա ինչ որ գործողություն է անում դեռևս։ Անջատեց, միացրեց, հիմա տեսնենք ինչ է անում։ Չի կարողացել նկար բեռնել, տեսնենք ո՞րն է խնդիրը։ Մի հատ նորից փորձենք, մտնելու եմ insert, մտնելու եմ online picture, ստեղից էլի նորից կգրեմ համակարգիչ, սեղմելու եմ enter, նշելու եմ սա, տեսնենք ինչն է, որ ինքը չի ուզում անի։ Տեսեք, արեց արդեն այս անգամ առանց որևէ խնդրի։ Նույն ձևով նկարի հետ բացվում է իր ֆորմատինգը, տեսեք ընկերներ ջան, այսինքն բացվում են հրահանգը, որի օգնությամբ կարող են որոշակի գործողություններ կատարել այս իմ նկարի հետ։ Կարող եմ crop անել, որտեղ վերևից ներքևից ավելորդ սպիտակ ֆոն կա, որը ինձ պետք չի, այսպես կանեմ եւ կսեղմեմ այստեղ ազատ տարածություն։ Տեսեք, արդեն իմ նկարի կողքերի ֆոնային պատկերը փոքրացավ։ Ահա, կարող եմ ռամկա դնել, շրջանակ եւ այլն։ Ինզերտում էլ ինչ ունենք։ Ինզերտ, բացի նկարներ, դիագրամաներ արդեն ցույց տվեցի, կարող ենք հղումներ դնել, կարող ենք որոշակի մաթեմատիկական բանաձևեր գրել, տեսեք equation հրահանգի միջոցով կարող եմ սիմվոլներ բերել։ Հիմնականում այսքան է, page layout-ի մեջ էլի չափսերն են, մեր պարամետրերն են թղթի print titles, այսինքն տպագրական պարամետրերն է բերում։ Եվ այլն, կարող եմ նաև նկարի հետ կապված, տեսեք, քանի որ նկարն է հիմա նշվել, կարող եմ rotate անել, պտտել իմ նկարը օրինակ 90 աստիճան,
հայրերություն կամ հայելային։ Flip horizontal-ն ինքը հայելային է բերում։ Այսքան էլ մեր Excel-ը ընդհանրացած գործողություն կատարած հետո save ենք անում։ Excel-ի հետ կապված հարցեր ունեք ընկերներ։ Տիկին Մարետա, ես մի հատ ունեմ, այսօր մի քիչ շատ եմ հարցեր տալու։ Բայց խնդրի չկա, ես սիրով լսում եմ։ Թե ինչպես ենք թղթի չափը որոշում, արդեն ասեցիք, դա էլ մի հարցս արդեն հասկացա, ընտրում ենք չափը։ Նաև եթե աշխատում ենք հենց արդեն ստեղծած աղյուսյակի վրա, փաստաթղթի վրա, բայց անհրաժեշտություն ունենք նոր edge առաջացնել։ Ճիշտ ասած, ես աշխատել եմ, գիտեի, բայց այս պահը մի քիչ մոռացել եմ։ Հա, Նայնե ջան, հիմա ես ձեզ մի հատ ցույց տամ, այդ երկու հարցեր են, մեկ հարցն է հիմնականը։ Նոր edge բացելու համար, տեսեք, այս edge-ը ուզում ենք պահված լինի եւ նոր edge բացել։ Ոչ թե նոր edge բացել, այլ նոր տող ավելացնել։ Ահա, շատ լավ։ Հիմա օրինակ ուզում ենք այս 4-ի 5-ի միջև տող ավելացնել, չէ՞։ Ահա, ինչ եմ անում։ Կանգնում եմ այս 5-ի վրա, աջ կլիկ եմ անում, այստեղ կա insert։ Այստեղ մեցի, տեսեք, այստեղ նոր տող գոյացավ։ Հա, բարձա։ Այսինքն որտեղ ուզում ենք տողը ավելացնենք, աջ կլիկ ենք անում, սեղմում ենք insert։ Նույն ձևով, եթե ուզում ենք սյունակ ավելացնել, այստեղ կանգնում ենք, անում ենք insert։ Եթե ուզում ենք հեռացնել որևէ տող, կանգնում ենք այստեղից, սեղմում ենք delete։ Տեսեք։ Այստեղ մի հատ ավելացնելը վերջում արդեն այս ներքևի պլյուսը որ կա դրանով ենք չի ավելացնում։ Ներքևի պլյուսով ավելացնում ենք նոր edge։ Edge, հա։ Այո, այստեղից եթե սեղմեմ այս գումարման նշանին, նոր շիթ է բացում, այսինքն նոր աղյուսակ է բացում։ Կարող եմ նույնիսկ այս շիթերի անուններն էլ փոխել, այստեղ գրեմ օրինակ նա հունվարներ, սա էլ փետրվար օրինակ։ Այստեղ նոր փետրվարանց վերաբերյալ օրինակ աղյուսակ բացել եւ աշխատավարձեր գրել։ Այստեղ կգրեմ հունվար։ Երկու կլիկ եմ անում կամ աջ կլիկ rename, ընկերներ ջան։ Հունվար։ Rename անվանա փոխել են նշանակումը, վերջում enter։ Տեսեք, աջ կլիկի ժամանակ այստեղից մի քանի ֆունկցիաներ կա։ Insert նոր edge-ը ավելացնում, delete, delete, անջնջում է, rename-ը անվանա փոխում է, more or copy ավելացնում է նման կրկնօրինակված edge, view code ինքը կոդերն է ցույց տալիս եւ այլն։ Ահա, այստեղից կարող ենք նույնիսկ տեղափոխել մի edge-ը տանել, այսպես մկնիկով բռնում ենք, տեղափոխում ենք։ Տեսեք, փետրվարի հունվարից առաջ եկա։ Նույն ձևով բռնում եմ, տեղափոխում եմ, արդեն այստեղ հունվարն եմ վերում փետրվարից առաջ։ Այսինքն, սա շիթերն են, edge-երն են, որոնց օգնությամբ մենք կարող ենք նոր edge-եր ավելացնել ու նոր ֆունկցիաներ գրաֆիկներ պատկերել։ Print անելուց տպվում են բոլոր edge-երն։ Կարող ենք նշել միայն այդ կոնկրետ այդ edge-ը տպի, կարող ենք նշել, որ բոլոր շիթերը տպեն։ Էլ ինչ հարցեր ունենք ընկերներ։ Խնդրում եմ ակտիվ, եթե ինչ որ հարցեր ունեք, ասեք։ Մեր ընկերը, ով որ ավելի մեծ հմտություն ուներ այս հարցում, դու կարող ես ինչ որ բան ավելացնել։ Հայկանուշ, չէ, Տիգրանուհի։ Ինչպես ընկեր Դումուկյան։ Ասում եմ, եթե դուք ունեք ինչ որ ավելացնելու բան, կուզեք ավելացնեք ինչ որ տեղեկատվություն, որը դուք ավելի լավ դիրապետում եք, այսպես ասեմ։ Ահա, լրա, ես ասեմ, լրացուցիչ, հա։ Կուզեք ինչ որ բան լրացուցիչ ասել։ Լրացուցիչ ես կարող եմ մենակ ասել, որ ես իմ ասելով, իմ որ ես անցել եմ այդ աշխատանքի պահով, անուն ազգանուններով էի ես գրում, ճիշտ ասած, մեր Դեսանամուշ օրինակ է, բնականաբար անուն ազգանունը պետք է լինի, եւ իրանց անձնագրի տվյալներով եւ ծննդյան ամիս-ամսաթվերով, այտենց իրար մոտ գրվում է, եթե մահելինում ջնջում ենք, ավելացնում ենք նոր ծնվածներին, այդպես էի անում ես։ Հա, չէ, ես այդ կոնկրետ աշխատանքի հետ նկատիները չեմ ասում, այլ որոշակի ֆունկցիաներ, որոնք կուզեիք, որ ձեր գործընկերներն էլ տեղեկացվածներին աշխատանքի հետ կապած, այստեղ ես նմուշ օրինակ չեմ ներկայացել, ուղղակի աշխատանքի հմտությունն եմ բացատրել։ Նմուշ օրինակ։ Ես մեկ էլ գիտեք, օրինակ ինչը կավելացնեի այստեղից,
Օրինակ, տեսեք, այստեղ կա այս անունների տողը, չէ՞, որ երբ որ ես տեղափոխում եմ իմեջը, հիմա ասեն գնացի, ես օրինակ Գինտեր Դումիկյան, ես իմ բիզնես ծրագրով, ես ճիշտ ասած հաշվարկներով, Excel-ով կարողացել եմ անել, այո, ինչպես եմ ես գումար վերցնել, ինչքան պետք է դնեմ, ներդնեմ եւ ինչքան այլ եւ այլը, ու վերջում իրա վերջում դա իմ մոտ կա, եթե ուզենաք կարող եմ ուղարկել նայեք դուք ոնց եմ ես արել։ Չէ, չէ, հետո դուք աշխատեցի տնային աշխատանքի մեջ դա կտեղադրեք։ Դա եղավ, բարի։ Այստեղից էլ ինչ կարելի ավելացնել առանձին։ Ընկերներ ջան, հարցեր ունեք։ Դա գույները կարող ենք ավելացնել, այսինքն կարող ենք շեշտել գույները, կարևոր հատվածները, որ հիշեն, ճիշտ ասած, տարիքա գույներ։ Այստեղից, օրինակ, նշել եմ սա եւ ուզում եմ գույն ավելացնել, մտնում եմ այստեղից, օրինակ։ Կարող եմ տարիներ գույն ավելացնել, հետեւի ֆոնին է, ճիշտ է։ Օրինակ էստես։ Աղեմ այստեղից էլ սրան ավելացնել, օրինակ մի քիչ ավելի բացոտ երանգ, օրինակ այսպես։ Եվ այլը։ Լավ, ընկերներ ջան, բերեք մեր Excel-ը այսպես այսպիսով ավարտենք, Excel-ի հետ կապված աշխատանքն է, մենք տնային աշխատանք ունենք Word-ից, Excel-ից։ Երկուսի հետ կապված է, խնդրում եմ անպայման տնային աշխատանքները կկատարեք, հարցերի դեպքում մենք անդրադառնանք հարցերին, իսկ ինչպես եք տեղադրելու, նույն ձևով ֆայլը ստեղծում ենք եւ կցում ենք արդեն այս դեպքում, ֆայլ կցելու հետ կապած, հիմա ես սեյվ եմ անում եւ փորձենք արդեն ես հիմա փորձեմ ֆայլը կցել, որպեսզի տեսնեք ինչպես է դա աշխատում։ Մտնելու եք այստեղ տեքստային խմբագրիչներ բաժինը, ունենք առաջադրանք, այսպես մեկ առաջադրանք սրանից եւ առաջադրանք երկուս արդեն հաջորդ թեմայի հետ կապած, PowerPoint-ի հետ կապած էլ ունենք առաջադրանք, ընկերներ ջան, եւ Excel միրոպե ունեն Word-ից ունենք առաջադրանք, այս է, եւ PowerPoint-ից ունենք առաջադրանք, երկու առաջադրանք։ Հիմա այստեղից դուք Word-ի առաջադրանքը կտեղադրեք ուղակի առաջին այս առաջադրանքում, որի վրա ոչ մի թիվ գրված չի։ Սեղմում եք այստեղ, տեսեք, սա է Word-ի առաջադրանքը, պետք է այս նմանատիպ էլ սարքվի։ Վերջում ոնց եք տեղադրելու։ Ես մտնում եմ աշակերտի դերով, որպեսզի կարողանա ֆայլ կցել առաջադրանքի բաժնում։ Դուք արդեն աշակերտի դերը ձեզ մոտ սահմանված։ Ահա, այստեղից սեղմում ենք ավելացնել առաջադրանքի պատասխանը, բացում են նմանատիպ տեղ, որտեղ այս ֆայլը կցելու հնարավորություն ունենք, տեսեք ինչպես եք անելու։ Ես իմ այս ֆայլը, այստեղից սեղմում եմ այս ֆայլ կցելու այս հնարավորության վրա, տեսեք մի հատ էլ չստա, սեղմում եմ այստեղ, սեղմում եմ choose file, ընտրել ֆայլը, մտնում եմ իմ փաստաթղթի այս թղթապանակի մեջ, որը գտնվում է desktop-ի վրա, new folder, եւ սեղմում եմ այս փորձնական նմուշի վրա, այստեղ անվանումը գրեց, սեղմում եմ upload this file, բերնեց այս ֆայլը, եւ սեղմում եմ պահպանել փոփոխությունները, արդեն մենք ունենանք կցված ֆայլը, որը ուսուցիչը կդիտի եւ կգնահատի։ Հիմա ինքը կցեց, հիմա կտեսնեք, որ այստեղ գրվել է, որ հանձնարարությունն է ներկայացվել եւ հանձնարարության ֆայլը այստեղ երևում է։ Այստեղ ես նորից վերադառնամ իմ դերին։ Ես կմաշտանք ենք կատարել։ Այս սա եք անելու, Նարինե ջան, այսպեսի ռեֆերատի առաջին էջը եք սարքելու։ Նմուշորին։ Այդ Դումիկյան, իսկ իմ էջը կա՞ այդ ռեֆերատի տեքստային խմբագրիչի մասին, որ պետք է գրեմ։ Այո, այո։ Հենց միայն առաջին մի էջանոց այդպեսի ուղակի որպես կազմ, հա՞։ Այո, այսպեսի կազմային էջ եք սարքելու տեղադրել։ Նմանատիպ չեմ ասում, հենց իսկապես այս մեկին մեկ էսպեսի փակ։
Նմանատիպ է ջեք սարքելու տեղադրում։ Ես արդեն մտնելու եմ, այստեղ նայելու եմ, տեսնեմ ինչ ֆայլերը, ինչ է, ինչ աշխատանք է կատարել ու գնահատելու եմ։ Այս առաջադրանքի բաժնը։ Դա Word-ից, իսկ Excel-ից Excel-ից, տեսեք, Excel-ից առաջադրանք չկա տրամադրված, բայց դու կարող եք ստեղծել ու տեղադրել էլի նորից Word-ի մեջ երկրորդ ֆայլը։ Ես երկուսն էլ կգնահատեմ, էլ էս առաջադրանք բաժնում, բայց ինչպիսի էջեք սարքելու Excel-ից։ Եթե սարքեք, ես ինչ նմուշ օրինակ, որ ես ասեցի, ինչ եք անելու։ Մի քանի հոգու անուն ազգան ունեք գրելու, կողքը գրելու եք օրինակ տարեթիվը, ամիսը եւ մի քանի ամսվա աշխատավարձը, նույն ձեւի հաշվարկ արեք, որպեսզի կարողանաք օրինակ տոկոս անել, գործողություններ կատարել մաթեմատիկական եւ վերջնահաշվարկ կատարել, այսինքն օրինակ 6 ամսվա կտրվածքով աշխատավարձ գրեք, պահումներ արեք, 26% է կարծեմ իրական պահումները, ստացեք մաքուր աշխատավարձը, վերջում այդ 6 ամսվա կտրվածքով յուրաքանչյուր օգտատեր քանի 1000 դրամ է ստացել մաքուր եւ այդ վիճակագրական տվյալներով մի հատ աղյուսակ կազմեք, լավ, դա կլինի ձեզ տնային աշխատանք Excel-ով։ Տեղադրեք, ստեղծեք եւ տեղադրեք այս առաջադրանք բաժնում, երկու հատ ուր մնա առաջադրանքում պետք է ֆայլ կցեք։ Պարզ է ձեր հիմնական առաջադրանքը որն է լինելու։ Ահա, իսկ հաջորդ ժամին արդեն մենք PowerPoint-ը կանցնենք ու PowerPoint-ին զուգահեռ էլ ուրիշ ծրագիր կանցնենք, էլի որը շատ հետաքրքիր է ընկերներջան։ Հիմա կխնդրեմ տեսանյութերը միացրեք եւ հարցը լսում եմ ձեզ։ Հաջորդ հանդիպումը մեր երբ է։ Հաջորդ հանդիպումը վաղը չեմ ուսորնեմ։ Հա, ուզում եմ ասեմ, ուր փաթորնել ենք հանդիպելու։